բանալը չի։ Ցալկայշը ջանի օզնի գյուղը, ինչպես եւ մնացած բոլոր գյուղերը ապրում են միաբաղակ արորիայով։ Օրը սկսվում եւ անցնում է յուղատնտեսությամբ։ Հողագործություն, անասնապահություն, սա հիմնական զբաղմունքն է ողջ գյուղի համար։ Դե ինչ ասեմ, հողատնտեսություն որ կար, մեր բոլոր ժողովուրդն է կապել ենք։ Չեմ ասի դեկնա մենք անասնապահությունով շատ քիչ էր, դա այժմակ կոլխոս հողոս գույություն ունի։ Հա, շատ ժողովուրդ մեր ժողովուրդին գեսը գերտային Ռուսաստան փողբաստագյուղ բոլորսա գիտեն խոփան են գնում։ Հիմի նորից եկավ այն ժամանակները, երբ որ փակվա մենք որ չունենք ոչ մի փաստաթուղթ, որ գնանք Ռուսաստան։ Շատ դժվար էր մեզ համար գյուղում ապրելը։ Անասնապահությունը շատ քիչ էր, հողեր արդեն տարածվել էին ժողովրդի մեջ էին փայերը։ Միջին էր դարձել, քանի որ հիմա նորից ավարա եկավ այս կորոնավիրուսը, փակվա ավել ճանապարհները։ Թե ինչ որ մեկը դուրեն փաստաթուղթ ունի, քերես Հայաստան բոլորսա գիտենք, որ նրանք երթը, հա, ներկա պայմաններում մնացել ենք լրիվ գյուղում։ Եթե համար շատ հարց կ մեկը մեկի հետ կարա արդեն ինչ որ բռնկումներ ունենա, քանի որ բարաբությունից ոչ մի բան չկան, թե ինչ որ ձնողները մեկով, երկուկով, մեկ 27-ը քարտոլ էին ցանը, հա, այդ կորձերով գծվում ասնամները լրիվ երիտասարդությունը ու մեր ժողովուրդը բարապ նստած է։ Չենք իմանա ինչով մեկից մեկից օգնենք, թե ինչ որ կռնանք մեկից մեկից կօգնենք, թե մեկը դուր հաց ունենք, բաժնենք մեկից մեկից հիրարի հետ կունենք, բայց չէ որ սրանով երկու կա վերջ վերջո։ Քանի որ ճանապարհները փակ է, ոչ մի երկ չեն կրնարթա, շրջանը ոչ թե խոստեմին որ դեղեր կհանի ընդ ինչ որ սակարտվելով բանկից կարթիեր կհանեն, բանկի կարթիեր կհանեն, որ իրա 100 ռուբլի փողտի ստանան ամենքը։ Քնածիկ մենք հա դիմեց ենք այդ կարթիերն առանք, ամիսը լարուգես փող գմուզենք, բայց մեզի խապեցին ու հեշ մեկնա մեպ կապեկը փող չեն դեպի, ինչ որ մի հոգի երկու հոգի ստացել են ու վերջ, ուրիշ ոչ մի բանով չեն օգնել։ Մնացել ենք ես իմ չգիտեք այն ինչ կլի։ Աստուն ենք տեպե հույսերս, թե ճանապարհները բացվի, նորից կենայրթանք հատյաբի Ռուսաստանից, Հայաստանից, մի կետոր փող աշխատնենք, վաստակենք, ընդանիք պահենք, ուրիշ միջոցներ ոչ մի մանը չկա, թե ինչ որ մի երկու հատ կով ունենք, թե ինչ որ երկու հատ ոշք ունենք, եթե անջախ երեխիքի կաթի բաների դան հացի բան, ոչ մի բան։ Իմ առօրյաս ներկայացությամբ ոչ բան, ես ներկայացությամբ ես հուզմ դիերտամ, ոչ մի բան չի մենք, մի գործը այստեղ մեր շնորհակալություն դերսում գտնվող մեր ոսնեցիներին, շատ մեծ շնորհակալություն։ Վեր նորից ժամանակ կորոնավիրուսի վիրուսի ժամանակ մեզի օգնեցին, շատ մեծ գործեր ունան, երևի դուք տեսել եք, նկարահանում եք երե, առաջի օգնություն նեղավ կազմեցինք, խաչ կազմեցինք, տարերը թերենք, հետո մենք ունենք սրբատեղ վանքը, ճանապարհ շինեցինք, հետո այստեղ դյան մեր ժամը գերթա, վերանորոգում գերթա, մեր լրիվ օզնեցիք են սարկում, հետո մենք ունենք մի հատ լավ գել, երևի լրիվ տա գիտեք, այդ գելը ինչ որ 40 տարի է ինչ որ կառուցած էր, դա չէր մաքրված։ Ես ինքս մի բարիարները լավ դղերքը փող ուղարկեցին, կարամիրս անուններն էր լրիվին դա, ովքեր որ բարիարություն էր, հետո պես հետ կա սարկեցին, տրապլին դղերք նույն ճյուրը միացել են, բլաժ եմ սարկեն նույն կարությունի էր գակեն այն սվիտի, հա, այդ մի բարիարներն են, մի որ գելը մաքրեցին, էդիկ դիմակսյան արդուշներ ու Հանասյան Արմանը, բայց անձապ լրիվ բոլորի գուերդը բլագաոստրաստան գենեգը Աբելյան Հայկը, շնորհակալություն իրանց բոլորից։ Եթե նախկինում գարունը բացվելուն պես շատերը մեկնում էին արտակնա աշխատելու, ապա այս տարի ստիպված են հնապազորյա հացը ստեղծել հայրենի հողի վրա։ Գյուղի առօրյան երիտասարդություն ամբողջությամբ գյուղն է մնացել ճանապարհ չելելու համար, մեծ ամասնությունը գյուղի 80% երիտասարդություն էստեղ ստոնեն երթանուրիշ տեղ ապրելու, աշխատանք չելելու պատճառով։ Հեչ մեկին հետաքրքիր չէ, որ ինքը երթա 6 ամիս Ռուսաստան աշխատել են, ընտանիքը մնա էստեղ։ Ուրարի տելուլու համար գերտան անձամբ իմ երկու տաղասը այստեղ չեն ապրի, քնացել են ուշտիը կապրինգը։ Երևի թե ճիշտ է ապագայի համար իրենց երեխաներուն, եթե իրենք չենեն, իրենց երեխաները պետք են, եթե ժամանակին Ռուսաստան մնայի կամ ուրիշ երկիր մնայի, իմ տղաքս հիմի ինձ հետ կապրինգը, ոչ թե ինձ թողնեն գերտան, եկվանա իրենց երեխաները պետք նույն բանն են, իհարկե ճիշտ է։ Գյուղի պրոբլեմը այն է, որ Օզնին ամենահարուստ գյուղն է ջրով, շրջանից բռնած մի շարք գյուղերից բռնված Օզնվա ջուրը կխմեն։ Իսկ մեր մոտ 1978 թվականից խողովակներ երկաթե քաշած են, ջերդուտ, երևի թե ջրից մարդիկ կռնան լավ հիվանդանալ, շատ տներում ջուր չկան, ֆոնդ չկա, թե ինչ չկա, որ ջուրը նորոգի են, նոր տրուբաներ տնեն, այդ վատապրոբուտկաներ արդեն հին են, էդի առաջինը։ Երկրորդը, գյուղում ոչ մի աշխատանք չկա, մնացած գյուղում ենթադրենք ինչ-որ մի գյուղում կազգը քաշեն, էլ մնեն կա ջահելությունը կաշխատեն կամ ճանապարհ շինարարություն գերտա, մեր գյուղում էլ այդ բաները քնած են, չկան են։ Երևի ինձ թվակը գներեք, Օզնին գուզեց ալկան թանգարան սարքել, որ ցույց տա, որ 100 տարի առաջ էստեղի գյուղ են ունեցել, դրա համար ուշադրություն չեն դարձնել։
ոչ մի բան չեն ունի։ Եթե նոր դարուց առաջ ես ուրիշ նյասվի շենին, փողոցային լույսերը, ռեմոնտերան, նրանոր մարդիկ նոր դարին լույսով ենեմ, մի երկը նոր դարին եկա լույսերը, նրա մի ամիսը մեդիվ, երևի շրջանի թերու կապրինք, թե ղեկավարությունը թույլ կվերաբերվի, թե ուշադրություն չեն դարձնի, դա արդեն իսկ պրոբլեմներն է։ Արոտավարներ ունենք, բայց արոտավարները սա տված են թուրքերում բինաներ, ընդի տված է բինային, վերևը տված է, ընդի տված է, գյուղի առաջ վրացիներ գնի, տարածություն քիչ է մնացե, ու մենք դարձել ենք, ես մի բան ասի, մեն ակլորները, որ աստված դեսնի գսեք, դու ի՞նչ կենթանի ես, քեզի չի եմ միշե, քսե դու ես տեղ, ի՞նչ ընդի չի ես տեսի, ես թռնել գիտեմ, երկել գիտեմ, վազել գիտեմ, դա ակլորի շկան պիտի ենի, հիմի մեր գյուղան դես չուննի, մեր գովում գպայեն, տասը սոտը քարտոլ գցանինք, դա քեզի գողան դես չուննի, դու ի՞նչ պիտի ապրիք, հենց ակլորի պատմությունն է, որ եւ չգան է հարմարանք, որ մարդը տասատ կովպայի, տանին արձելու, արոտավարները քիչ են, սաղ տված են թուրքերուն, թուրքերը բինաներ են թրել, քուկանգը բինայի թրած են, դեղայի թրած են, դեղ յոթ ադե թրած են, դեղ երկու ադե թրած են, դեղ վեց ադե թրած են, դեղ մեկ ուրիշին է տված, ամենաշատը գյուղի մեջ երևի չորսից ավել բայող չկա, իր եկ հատ, միջինը կա, մեկ եմ կա, երկու ադ անձամբ ես հետ չեմ գրնա բայի, չունեմ ես է, ոշխարներ կա բայեն գյուղը մեկ 700 ադ, ոշխար կա 300 ադ ագով կա։ Չնայած որ ֆիզիկապես գյուղացու աշխատանքը բավականին հեշտացել է, այնուամենայնիվ եկամուտը չի փակում ծախսերն ու չարչարանքները։ Կարուն է զբաղված ենք հանասուններով, քարտոճկով, խոտ հավաքելով, մեր եղած թղած ցարեն վերը պետք է գերի վերը, կերթան միրգ հավաքելու չերնիկա կա, մալինա կա, մի խոսքով ասած մի գործը չպրծած, մի գործը ձեր կթեգինք, չի եգի դինդը վերան գնան, խոտ հավաքելու գնան, չերնիկա ժողվելու գնան։ Ես եմ իշտը հավ է, մալ է, տուն է, առավոտ ճամ է, վեց ենք էլ ենք, տորիրգունը մեր ոպեմ գանիլ չինք, վերը տրանսպորտ ունի, հարմարություններ էլ հավ է, վերը չունի, սու է նուրգի խնդրով արիքի մեզ պերեք, անես գյուղին առաջը ծախել են, չեն թողնում ենք խոտ քաղինք, էլ գրվան, պրվան, միլիցիա, բալցիա, վերջապես առան ես գյուղին առաջը չեն թողնի։ Ուրիշ էլ չդեմ, ձմեռնա ամբողջ օրը փեշկել վարած գուշտը նստած, էփել, թափել ու դիլ ու սյո, բամմա չկան, միր գանքը։ Իսկ ձմեռը ինչ դժվարություններ կարաշացնում։ Հեչ, մենուկ դա եթե վեր տղամարդունի անասուններուն գային, չունին գնիկ մարդիկ է գային, ձմեռ էփել, թափել ու դիլ դան մակրութուն, ուրիշ բամմա չկա, ձմեռը չկա։ Ան այսի կորոնավիրուսը եղավ, ճամփները փակվել է, ահագին վաղ քաղաք չէին քերթը հարմարություն չկար, բրադուխ չէին կեռնա առնել, ուրտիս բերինք ինչ ենի, բրադուխտը մագազինները թանգացուցին, վերը ունի կաբրի, վերը չունի քսե չուտինք, կարունը փակուց է, ենի լեմեք չգիմ, դեսերեն սարերեն գեպերենք մի քիչիկին, պերեն գյուղը ծախինք է, կարնինք հշտե յոլակերթանք, շատ դժվար է գյանք եմ կեսը մի խոսկու։ Նախ ներգաբային խոտին հավաքելն է, ամենազոր դեղն է, խոտին հավաքելն է, հետո քարտոճկան է, քարտոճկից հետևա ուրիշ ոչ մի բան չկա, քարտոճկան ամեն մարդ ինքին քիչ է ընդանիլ, քարտոճկան գին չունի, տուն գա ընդանիկ կամ չնազմինք 30 սոտ ցանիլ ենք, տուն գա որ 10 սոտ են ցանիլ, շատա չեն ցանիլ, չունքու գին չունի քարտոճկան։ Մոտավորապես շատ չեն չին կետով գնինք, մի ամեն ապրանքը աժան, բանդիրն աժան, կարտոճկան աժան, կուկանի տուն գոպով կով կարտոճկա գենին, 20 գոպքով կապուստա գենին, մի 20 գոպքով լախանա առատ չունինք, կարնինք 80 գոպքով միրա կապուստան, կուկան 20-25 գոպեք կուտան, կարտոճկան սաղորը տանջեմինք, տրասպորտներում պարա կուտանք, 3 լար հերկելուն կուտանք, 15-20 լար միարեսը պերելուն կուտանք, կուկանի տուն գոպքով կարտոճկա գտանին, չէ դաշտիլի, դաշտիլի, ինչ ենի Հարմար չէ, շատ աժան է, բայց դե ինչ ենինք, բանիրնա եժամ, 5 լարով, 6 լարով բանինք, ցեգենք, բեռնինք ու գենա հազնիլ ամենա հարմարնով, ոչ կազգը խարջենք, ոչ պարաշոկը խարջենք, ոչ չարչերվինք, միր եղն ու բանիրը գենինք, մի գալնա ծախինք է, կուտանք։ 80 գոպեք, 85, նայա, սեզոն է, սեզոն գելի գիշնան, հիմի 80 էր, իլելի 85, հիմի չիրիմ, ամեն շապետ արդեն գելի։ Ինչպես ողջ Վրաստանում եւ աշխարում, այնպես էլ համաճարակի բացասական ազդեցությունը զգացնել տվեց ամենուր։ Գյուղերում վարակը հասանելի չդարձավ, սակայն համավարակի վատ հետևանքները զգացվեց նաեւ այստեղ։ Կորոնավիրուսից հետո մեր գյուղի պայմանները փոխվավ, որովհետեւ արդեն արտերկրյա ճանապարհությունը փակվավ, Ռուսաստան չենք կարող մեր տանք աշխատանքները, արդեն բնականաբար դժվարացավ
ապրելակերպը։ Բայց գյուղում էլի դերսից մարդիկ կան բարերարներ մեր, աղաքին բարերարություն էրան, գործեր եղավ, աշխատանքներ եղավ, աշխատանք էլի նորմալ, հենակ աշխատին ժողովուրդ է, առաջ դուրս գել էին ժողովուրդ է, աշխատային Ռուսաստանի Դաշնություն է, Գերմանիա է, ուտիղ հարագար, բայց հիմա գյուղում ոչ մի բան, մենակ քաղի հունձի քարտոլի։ Օզնին ծալկայի հայաբնակ գյուղերից մեկն է, չնայած այն մեր շրջանի կազմում չէ, սակայն փարվանահերուստատեսությունը կփորձի բարձրաձայնել բոլոր հայաբնակ շեների հիմնախնդիրները։